Մոգեսամնեմիտ մեգոբրեմ, ով եմ արկետա բարնովը դտքվեն մողթի չեմ յութուբ արխսեմ, թու ջերկի դավար գաքթարխի գամոց էրելի այութիրել լատ գամոյից էրեց, դա լայքետ վիդեով բիդա ար դագավից լետ ձարիս խիլակիս գաքտի ուրեբարոմ Գուշին շեվիչ էրիթմա, հատգան ձալի են դամցվարիմ կոնդա բոլոյպի իմիտ ոմրոմ ադրե կավիղիավ է, շեմ ոտքո միտ կավիղիավ է, դա բոլոյպի ձալի են դամեցվա, խոտա ախլա ունդը շեվիղ է բոլ։ Ես արիս ձե էրթի, ալ էտիս ձե էրթի նոմերի, արիս շավի մագրամ կադադիս լուջշի դա ձալիան լոմազի է, ամ ալ էտիտ մակուս շեղեբիլի, մագրամ կադամի վիդա, ախլ աղամ է արիս դա ծուտա իսետի կանաթեպա արիս դա իրեկ արգատ հարճանց, թորե անու Հոդա նու մոգրեց դավիցղոց Ես էգի ամսաղեբավս մողա խելթատմանի մասկա գամխսների դա թյթոն սաղեբավի Մողիմ ձադե մեկոբրեբով մողաթավս է սաղեբավի պարմավի տաս ջամշի, թուրոքորդ խարվիցի։ Մասա ուկ է մողամձադ է, իկի դան չէ մի դա մացին է, ուսա արշե իմ չնի ուտ։ Չեր ծավիսվատ, ծավիսվամը թմիս ձիրեպշիմ։ Հան ձալի են մենան էվա չէ մի պերի ուկ ամոմ էվի դա կարգաց, դա խոյբից ամիտույ աշեմ էվ էվ ավսա, մին դարո գավի զարդո չէ մի պերի մագրամ, գրձելի խելևի մաքս աբացիցից, ոտամ, ինչ Սիրեպշի ուկ է ծավիսույմ, դա ախլա թմա ունդա գավիկո շուաշի, շուաշ էր, մեգոբրեբո, ադրեմ կոնդա ձալիանը ձալիան գրձելի թմա, դա վիղեպավ դիխոյամ է զուստադ ամպերշի, դա ձալիան մումց ունդա, միղթեպո դա չեմի ազրից, Դա էրտ խել մինդա, էրտ էրտ վիդեոշի գաչվենոտ ռամդենի պերիմ քոնի է սա էրտոտ թմա, անու ռամդեն ջրշեմի խեպա, ուսխադասխո պրատ, դա պոտ ոյպսած չագիսոմ թիմ վիդեոշի, դա գաչվեն էպց ռոգոր գամովի խուրեբոդի ադրեմ։ Պիքրով շետեգի դրես կադավիղով, դա դրես կաչվերոց թու խալ, խալ կադավիղով դիլից, մա ինձ դրիսի թու պրոս խանա իրատ չանց, խատա է գոյր կադավուծ ուտ է ջերջերովիտ։ Իմ դենատ գրձելի թմամ կոնդարոմ, որի սաղեբավույց արմ ո դա ուկ է ձան մեզար է բոդախվոմ է։ Բոլոս էրդից լիսցին շեվիճերի մոգվեց, դա շեվիղեբ է կերաթանում, շավիդյան գադավույկան է գիազ է, մթլատ կերա արգամովի դա, դրամ դերի մետ է դամջիր դարով կերազ է դամեսվա, իմի տոմրոմ, ռո� Իգմենտի ուպրով չամջ զարի ատմաշի դա, այս շավի պիգմենտի դա,
უფრო რთული არის ქერაზე გადასვლა მერე. მეგობრებო, ალბათ გახსოვთ, დაახლოებით 10 წლის წინ გადიოდა სერიალი გოგონა გარეუბნიდან. და გუში დავიწყე ყურება პირველი სეზონის პირველი სერიიდან. კარგად მახსოვს სხვათა შორის რა ხდებოდა, როგორ ხდებოდა რა საერთოდ მაგ სერიალში. ხო და უცებ გამახსენდა და შევედი ინტერნეტში და ჰოი საოცრება დევს. ხო და დავიწყე ყურება შუა ქალაქში ყველა სეზონის ყველა სერიაზე პირად ვიცი უკვე და ახლა გადავედი გოგონა გარეუბნიდანზე. ვის გახსოვთ ეგ სერიალი, დამიწერთ კომენტარებში. უი ხო და კიდევ ვყურებ მე ამბოხესულებს, ჩემ ბავშვობაში გადიოდა ეგ სერიალი ტელევიზიით. დაახლოებით მე ვიყავი 4-5 წლის რო გადიოდა და მახსოვს კარგად. ხო და მაგ სერიალსაც ვუყურებ უკვე მეოთხე სერიაზე ვარ. რაღაცნაირად ჩემ ბავშვობას მახსენებს ეს ძველი სერიალები და რაღაც დადებითად ვარ ხოლმე განწყობილი, როდესაც ვუყურებ. ის პერიოდი მახსენდება. მეგობრებო, უკვე დავასრულე საღებავის წასმა თმაზე. ახლა დავიფარებ ასეთ ფუდს, ფუდუკას და დაველოდები დაახლოებით 9:30 საათი ან 40 წუთი. და დაგიბრუნდებით. როგორც ხედავთ, შუბლი დამესვარა საღებავით, ამიტომ მომიშორებ ახლა. შუბლი კი არა, ხელების დასრული მაქვს. ჩემი თვალები არ შეიმჩნიოთ, რადგან როგორც ყოველთვის გამოუძინებელი ვარ, როგორც ყოველთვის დაღლილი ვარ და ასე შემდეგ. მეგობრებო, ასეთია ჩემი საბოლოო შედეგი. და ხო, სულ ეს იყო. თუ მოგეწონათ ჩემი ვიდეო, აუცილებლად დალაიქეთ, გამოიწერეთ არხი და არ დაგავიწყლეთ ზარისღელაკის გააქტიურება, რომ არ გამოტოვოთ ჩემი ყოველი მომდევნო ვიდეო. კარგად!